Հետո ես ավարտեցի դպրոցս ու դու իմ վերջին զանգի օրը ինձ սեր խոստովանեցիր։ Ասեցիր, սիրում եմ քեզ։ Սիրում եմ քեզ։ Լսի, Սոֆիա ջան, օրը 100 հոգու հետ քնում ես։ Լավ եմ անում, դու չես։ Էլի լավ արա, ինչ ուզում անում ես, գնա իրան շանտաժ արա, էլի ինչ ես կապելնից չես փոխվում։ Կյանքս, ես իրանց ընտանիքների հետ գործ չեմ ունենում։ Ի քո ընտանիքն է ինձ պարտական, քո ընտանիքն է ինձ վատություն արել, դրա համար պետք է մինչև կյանքի վերջ տարապեմ։ Այսօր լսում եմ, ինչի՞։ Դա ինքինն էր եկել, գիտեք, այն ոսկիների գործով։ Այ Տեր Աստված, լրիվ մտքիցս թռել էր։ Այ ես ուրեմն նկարի մեջ։ Դու փոքր ժամանակ լուսանկարվել չէիր սիրում։ Բայց ես նկար ունեմ։ Մեր մանկությունից ունեմ մի նկար պահած։ Հիմա ցույց կտամ։ Պապ, մտածում եմ Ժասմինին ամեն ինչ պատմեմ։ Ոգոտ հանգստության համար պատմի, բայց իմ ասեմ, որ կյանքը կպչացմ ես։ Բաժանորդագրվեք, սեղմեք սպսկրայբ և ձեր առջև կբացվի մեր նորագույն ծրագիրը։ Առաջինը և ֆանտաստիկ որակով կդիտեք ամենանոր սերիալները, շոուները, ֆիլմերը, կիմանաք նաև ինչ է սպասվում մոտ ապագայում։